Ուզում եմ մեծ համերգով ներկայանալ, այսինքն բենդով, ոչ սոլո միայնակ, դրա համար կոնկրետ ժամանակ չասեմ, բայց հուսով եմ, երևի նույնիսկ համոզված եմ, որ ամառվա կեսերին կամ օգոստոսի մեջ հաստատ կունենամ ինչ-որ ելույթ։ Իրականում երկրում, տեսեք, իմ տեսադաշտում տիրում է անտարբերության մթնոլորտ, ով որ ասում է, ես կապ չունեմ քաղաքականության հետ, ընդհանրապես ոչ քաղաքականությունից է հասկանում, ոչ քաղաքացի լինելու այդ քաղաքացու տեսակետ արտահայտելուց է հասկանում, ինչ է նշանակում, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, երբ դու ասում ես երկիրը վատ է կառավարվում։ Բոլորը ունեն այդ ղեկավարները, թե նախկին, թե ներկա, իրենց մեղավորության բաժինը, նորից ընտրություններ լինի, նորից նույն իշխանությունն է կառավարելու, քանի որ ժողովուրդը մինչև հիմա մտածում է, եթե չընտրենք այս իշխանությունը, նախկինները կգան։ Ոչ մի բան չի փոխվում, որ արտագաղթում են այնտեղ հայրեն երկը սահմանափակվում է ռաբիզով։